Արդեն գրեթե օր չկա, որ կալուգացի օլիգարխի թիմակիցները չբռնվեն ընտրակաշառք տալու վրա, եւ այսպես շարունակվելու է, հատակ բոլորը բռնվելու են։ Ամեն երեկո գրեթե հրապարակում էր հակակոռուպցիոն կոմիտեն ձայնագրություններ, որտեղ լսվում է, թե ինչպես են նրանց տասովշիկները, ընդ որում նույն այդ մարդիկ են, ովքեր ժամանակին Հանրապետականի համար էին տասովկա անում, հետո Քոչարյանի, ինչպես են նրանք այդ ձայնագրություններում խոսում ամենավատ բառերով, սրան նրան ընտրակաշառք տալու, շլվար եւ ժակետ թե ժիլետ փախցնելու մասին։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, որ հանրապետական հին ավանդույթների հետ մի նմանություններ կա։ Ինչքան նրանք բռնվում են սենց հանցագործությունների ու պիղծ արարքների վրա, այնքան ակտիվացնում են իրենց տարբեր ախմախ խոսույթները։ Էլ Ռուսաստանի հետ առևտրային պատերազմ կլինի, էլ Հայաստանում, չգիտեմ, 300,000 ադրբեջանցի կգա, Հայաստանի բանակում 10,000 ադրբեջանցի կծառայի։ Ինչ ախմախություն ասես խոսում են, միայն թե չպատասխանեն բուն հարցին։ Եղբայր, ընտրակաշառք ինչի եք բաժանում։ Էй հանցագործներ, էй պիղծ տասովշիկներ, ընտրակաշառք ինչի եք բաժանում։